Քաոս, այսպես կարելի է բնութ ագրել այն, ինչ ըստ Բորիս Ջոնսոնի կառավարության կարող է տեղի ունենալ, եթե Մեծ Բրիտանիան Եվրամիությունը լքի առանց Բրյուսելի հետ համաձայնագիր կնքելու Բրիտանական կառավարությունը ընդդիմության ճնշման ներքո։ Չորեքշաբթի երեկոյան ստիպված եղավ հրապարակել Yellowhammer կոչվող պլանը, որ նկարագրում է Brexit-ի դեպքում սպասվող իրադարձությունների զարգացման վատթարագույն սցենարը։ 5 էջանոց փաստաթղթի համաձայն, եթե Լոնդոնը որոշի Եվրամիությունը լքել առանց նախապես համաձայնագիր կնքելու, ապա երկրում կարող է մի շարք կենսական նշանակության ապրանքատեսակների, այդ թվում դեղորայքի պակաս զգացվել, կարող է խաթարվել օդանավակայանների և նավահանգիստների բնականոն աշխատանքը, չեն բացառվում բողոքի ակցիաներն ու դրանց վերաճումը զանգվածային անկարգությունների։ Թարմսն դամթերքի որոշ տեսակներ կարող են այլևս մատչելի չլինել, վտանգ կա, որ Brexit-ից առաջ ճապահար կերպով իրականացված գնումները սննդամթերքի մատակարարումների ընդհատումների հանգեցնեն, նշում են փաստաթղթի հեղինակները, հավելելով. Եվրամիությունը լքելուց անմիջապես հետո բեռնատարները կարող են լամանշը հատել զգալի ձգձգումներով, ընդհուպ մինչև 2.5 օր։ Նման իրավիճակը կարող է շարունակվել Brexit-ին հաջորդող 3 ամիսներին։ Brexit-ը կարող է ուղեկցվել հակընդդեմ ցույցերով, ինչը կլանելու է ոստիկանության ռեսուրսների զգալի մասը, կանխատեսված է փաստաթղթում։ Ուշագրավ է, որ ամռանը վարչապետի պաշտոնը ստանձնած Բորիս Ջոնսոնը հակված է հենց շուտափույթ առանց համաձայնագրի Brexit-ի տարբերակին, նշելով, որ Մեծ Բրիտանիան Եվրամիությունը պետք է լքի արդեն հոկտեմբերի 31-ին։ Ջոնսոնի կառավարության անդամներից Մայքլ Գովը, որ գործադիր իշխանության ներսում պատասխանատու է հենց այսպես կոչված կոշտ Brexit-ի կարգավորման համար, պնդում է, թե կառավարությունը կանի ամեն ինչ երեք հրապարակված փաստաթղթում տեղ գտած զարգացումներից խուսափելու համար։ Yellowhammer-ում նկարագրվածը վատթարագույն սցենարն է, դա արվել է, որպեսզի կառավարությունը կարողանա մեղմել հնարավոր բարդությունները։ Brexit-ին նախորդող 6 շաբաթներին կառավարությունը լուրջ քայլերի է դիմում, որպեսզի երկիրը կարողանա Եվրամիությունը լքել հնարավոր ամենաանվտանգ և սահուն ձևով, նշում է նախարարը։ Yellowhammer կոչվող փաստաթուղթը բրիտանացի խորհրդարանականների բուրըն քննարկումների առարկա թերևս դառնար, եթե վարչապետ Ջոնսոնը Էլիզաբետ II թագուհու հավանությամբ չորոշեր 5 շաբաթով սառեցնել համայնքների պալատի աշխատանքը։ Չի բացառվում, սակայն, որ բրիտանացի խորհրդարանականներն ավելի վաղ վերադառնան հարկադիր արձակուրդից, դա տեղի կունենա այն դեպքում, եթե Մեծ Բրիտանիայի գերագույն դատարանը հաջորդ շաբաթ անօրինական ճանաչի Ջոնսոնի որոշումը։ Երկրի բարձրագույն դատականության միջամտության կարիքը ծագեց այն բանից հետո, երբ սկզբում Անգլիայի բարձրագույն դատարանը խորհրդարանի աշխատանքների սառեցման մասին որոշում նորինական ճանաչեց, իսկ 3 Շոտլանդիայի գերագույն դատարանը տրամագծորեն հակառակ վճիռ կայացրեց։ It is a landmark ruling. Շոտլանդական դատարանի որոշումը շրջադարձային է, այն վկայում է, որ խորհրդարանի աշխատանքների սառեցումը հակաօրինական էր։ Մենք արեցինք ամեն ինչ, որպեսզի խուսափենք խորհրդարանի փաստացի փակումից։ Այժմ շատ հետաքրքրական ժամանակներ են, երբ դատարանը վճիռ կայացնում հոգուց ժողովրդավարության և ընդդեմ վարչապետի, որի նպատակն այդ ժողովրդավարությանը վերջ տալն է, հայտարարում էր հնդիմադիր լեյբորիստական կուսակցության ղեկավար Ջերեմի Քորբինը։ Democracy against a prime minister who wants to shut down our democracy.